Միջադեպից հետո որոշեցիք Էդգար Ղազարյանի տեղը դահլիճում փոխել։ Եթե նկատել եք, մենակ պարոն Ղազարյանի տեղը չենք փոխել, ընդհանուր խմբակցությունը որոշել է իմ նախաձեռնությամբ որոշակի տեղափոխումներ անել, որոնք որ ի սկզբանե որոշված են եղել, հաշվի առնելով աշխատանքային պրոցեսը եւ նպատակահարմարությունը։ Ո՞րն են, չեք բացում փակագծերը, որովհետեւ այդ հատվածում ԿՊԱ-ականների եւ Էդգար Ղազարյանի միջեւ այդ նեղ միջանցքը որոշեցիք որպես քիչ։ Գիտեք, դա ինձ թվում է քննարկման առարկա չի կարող լինել, բոլորս բոլոր դեպքերում մի դահլիճում ենք աշխատում, ստեղ պետք է նայենք, թե ում, որ պատգամավորը, որ պատգամավորի հետ, այսպես ասած, ընդհանուր քննարկման թեմաներ ունի։ Ստեղ նաև ընդհանուր, եթե նայենք, նույն հարցով կարելի է դիմել նաև ԿՊԱ-ականներին, թե իրենք ինչ սկզբունքով էին նստած, որովհետև օրինակի համար մեր նստեցման սկզբունքը մեզ ի սկզբանե պարզ չի եղել, որովհետև եթե վերցնում էինք նույն համարակալումը, ապա համարակալմամբ այնպես պետք է ստացվեր, որ ես պետք է նստեի պարոն Ղազարյանի կողքը, սակայն որ մենք եկանք առաջի օրը դահլիճ, պարոն Ղազարյանը իմ կողքը չէր։ Իմ կողքը տիկին Յոլանն էր։ Մի խոսքով, ըստ իս, հաշվի առնելով, որ մեր առջև բազմաթիվ խնդիրներ կան դրված ժողովրդի կողմից, ինձ թվում է, ով ում հետ ա նստում, սա մի քիչ, գիտեք, տենց մի քիչ գնում ենք համալսարանական, դպրոցական, առօրյա, այո։ Տեղափոխություն չլիներ, այդ հարցը չէր առաջանա։ Տեղափոխություն միայն մեզ մոտ չի եղել, տեղափոխություն նաև ԿՊ-ում ա եղել, այսինքն ես պարբերաբար տեսնում եմ, որ իրանց մոտ էլ են տեղափոխումներ լինում։ Տեղափոխումներ եղել են և լինելու են, և սա ինձ թվում է չպետք է մեր քաղաքական առօրյայի քննարկման թեմա լինի։ Բայց դա շահարկվեց հենց ԿՊԱ-ականների կողմից, որովհետև ամբիոնից ասում էին՝ հանել եք, թռցրել եք, Իսկ նույն հարցը կարող ենք ուղղել, թե օրինակի համար ինչի, ինչ սկզբունքով, մյուս անգամ օրինակի համար կարող եք հարցը տալ մեր հարգելի գործընկերներին, թե ինչ սկզբունքով էր նստեցումը կազմակերպվել ի սկզբանե։ Այո, մենք նստեցումը մեր ներքին կանոնակարգով, ներքին քննարկումների արդյունքում որոշել ենք, որ այդպես ավելի ճիշտ է։ Առաջին հերթին, այո, իմ որոշումն է եղել և իմ նախաձեռնությունն է եղել դեռևս առաջին օրվանից։ Իսկ պարոն Աբրամյան, առհասարակ, Եթե, ասենք, այսպես ասեմ, կարող եք, չգիտեմ, ով որ քարտուղարության հետ այդ հարցը մինչև երեկվա միջադեպներ քննարկվել է, որ ուզում ենք տեղափոխություն անել։ Ու մոտ 90%-ով այդ տեղափոխումները, որ եղել են, այսինքն իրենք արդեն որոշված էին։ Մնացած էլ եմ ասում, հարգելի գործընկերներ, չպետք է համալսարանական, դպրոցական կամ այլ առօրյայով չափենք։ Սա ազգային ժողով է, այստեղ մարդիկ գալիս են մարդկանց կյանքը բարելավելու, օրենսդրական գործունեություն իրականացնելու և խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու համար, և ով ում հետ է նստում, եկեք այս քննարկումները ամենայն հարգանքով դադարեցնենք։ Պարոն Աբրամյան, և ունեք այլ թեկնածու Հայկ Պարմանյանից բացի, որովհետև հաշվի առնելով ԿՊԱ-ականների ելույթները, քննադատությունները, հա, ենթադրվում է, որ չեն քվեարկի Հայկ Պարմանյանի։ Կտեսնենք, կտեսնենք, մեր թեկնածուն պարոն Հայկ Պարմանյանն է, որոշումը կայացվել է, քննարկումները եղել են, այո, հնչել են տարբեր տեսակի ելույթներ, ընտրությունների օրը պարզ կլինի, արդյոք պարոն Ֆարմանյանը գլխավորելու է համապատասխան հանձնաժողովը, թե ոչ։ Պարոն Աբրահամյան, որքան է կառուցողական համաձայնությունը, երբ որ ԿՊ-ի պատգամավորները խոսում են ամեն բառից կառչել, Ներողություն եմ այդ պահանջում։ Բառից, օրինակ, պարոն Ղազինյանի ելույթի ժամանակ, երբ որ ասեց մեզ ուղեղ պետք չէ դա հասկանալ, ընկալեցին որպես վիրավորանք։ Անդադ տանում են դատավորների, երբ իրենք հանգստացող դատավոր են ասում, կներեք, իրենք ոչ մի ընդդիմախոսությամբ հանդես չեկան նրան, բայց երբ որ իշխանության տակ գտնվող ընդամենը դատավորներ արտահայտություն են անում, ներողություն խնդրել են։ Գիտեք, չեմ ուզում իրականում մեկնաբանեմ սա, վիրավորանք է, թե չէ, ինձ թվում է մեր հասարակությունը և դրա գնահատականը տվել է։ Բացի այդ, մի քանի օր առաջ Ազգային ժողովը ստեղծել է էթիկայի հանձնաժողով։ Եթե ինչ-որ հարց է ծագում, եթե ինչ-որ մեկին թվում է, այո, որ դա վիրավորանք է, այսինքն այդ նույն պարոն Ղազինյանի արտահայտության մասով, կարող են դիմել էթիկայի հանձնաժողով, իմ ներքին համոզմամբ դա վիրավորանք չէր, պարոն Ղազինյանի այսօրվա ասածը, ինչից որ մեր գործընկերը նշեց, գիտեք, մեզ համայն հայությունն է նայում, ամբողջ Հայաստանն է նայում, ինձ թվում է պետք է կենտրոնանալ հիմնական խնդիրների վրա։ Ես չեմ ուզում անընդհատ նույն բանը կրկնել, բայց մեր երկրում կա աղքատության բարձր աստիճան։ Եւ այստեղ գալով հիմնական ժամանակը կամ ժամանակի զգալի մասը ծախսել նրա վրա, որ խոսել, թե ով ում վրա ինչպես նայեց կամ այս բառի մեջ վիրավորանք կար, չկար, բոլոր քննարկումները լինելու են միայն սրա մասին։ Պետք է, այո, մնալ բարեկրթության շրջանակներում եւ աշխատել հանուն մեր պետության, հանուն մեր ազգի, հանուն համայն հայության։ Պարոն Աբրահամյան, Արսեն Թորոսյանը ասում է, որ ծայրահեղ աղքատությունը ընդհանրապես վերացել է, իսկ աղքատությունը նվազագույն շեմի է հասել։ Դուք ասում եք, երկրում ահագնանում է աղքատությունը։ Մարզերում։ Թունյանը եւս, դե Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը, միայն Երևանով չենք դատում։ Բաբկեն Թունյանը եւս ասում է, հաշվի առնելով թոշակները բարձրացրել են, բժշկական ապահովագրությունը, աղքատությունը պետք է որ նահանջած լինի։ Տեսեք, այն տվյալները, որոնք որ մենք բերում ենք, 24, հիմնականում երևի 24, 25 թվականի տվյալներ են, եւ այո, 26 թվականի տվյալը կհրապարակվի մյուս տարի։ Ինչ վերաբերում է մեր գործընկերների կողմից արվող պնդումներին, մենք բոլորս Հայաստանում ենք ապրում։ Կարող եք դուք էլ գնաք մարզեր, տեսնել, թե աղքատությունը նվազել է, բայց կրկնում ենք, բավարար չափով չի նվազել, իսկ մարզերում, ըստ վիճակագրության, որոշ մարզերում, ինչպես օրինակի համար ես Տավուշի մարզը նշեցի, ինչու քննարկումը պարոն Ալեքսանյանի թեկնածության քննարկման ժամանակ էր, նշեցի, ասեցի, պարոն Ալեքսանյան, ձեր հայրենի մարզում համաձայն Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի աղքատության տոկոսը այսքան է, շուրջ 39,5%-ը։ Աղքատության բարձր մակարդակ ունենք նաև այլ մարզերում, Շիրակի մարզում ունենք բարձր մակարդակ, ունենք բարձր մակարդակ աղքատության Վայոց ձորի մարզում։ Դրա համար շատ բան պետք չէ։ Այո, Երևանում աղքատության մակարդակը նվազել է, բայց էլի եմ կրկնում, խոսքը ամբողջ երկրի մասին է, պետք է ամբողջ երկրի, Երևանից մինչև Նոյեմբերյան եւ մինչև Մեղրի, ամբողջ երկրի մասին խոսել։ Եվ արդյոք կառուցողական է Ռուբինյանի այն հայտարարությունը, որ ասում է, դուք այսպես ուզեցիք, այս ճանապարհը ընտրեցիք, սպառնալիք չէ։ Եկեք, հարգելի գործընկերներ, եկեք կենտրոնանանք աշխատանքի վրա։ Առավոտը քննարկում եղել է, եւ այսօր կոնկրետ, այո, տեսնում եք, աշխատանքային քննարկումներից էլ տեսնում ենք, որ այս հարցին եկեք էլ չանդրադառնանք, կենտրոնանանք ավելի կարևոր, մեր ժողովրդի համար ավելի կարևոր ինչը, ժողովուրդ, մեզ Դուք եք որոշել այդ ճանապարհը, մեր ակնկալություն Ժողովուրդ ջան, մեզ ոչ մեկ, հավատացեք, չի կարող սպառնալ։ Մենք նշել ենք, որ այո, իհարկե, ժողովուրդ, դե մի քանի անգամ ասել ենք, այո, իհարկե։ Եվ անեմ ամեն անգամ նույն խոսակցության մեջ նույն բառերը կրկնելը, ժողովուրդ, էլի եմ ասում, հորդորում եմ բոլոր գործընկերներին կենտրոնանալ խնդիրների լուծման վրա։ Շնորհակալություն։